Երրորդ օրն է։ Այսօր կոչված ունենում։ Բայց Նորմալ, հասկանալի, հոդաբար պատասխաններ մենք չստացանք։ Պատասխաններ ես նկատի ունեմ առաջի հերթին, թե ինչ է կատարում։ Այն, որ ամեն օր պարզվում է, որ այս գործը ըստ էության մեքենայություն է, մախինացիա է, սուտ, շինծու գործ է եւ ունի միայն եւ միայն քաղաքական դրդապատճառ, կարծում եմ արդեն իշխանություններն էլ տենց չեն էլ թաքցնում դա։ Ըստ էության ունենք մի իրավիճակ, երբ որ զուգահեռ այսօրվա գործընթացներին շարունակվում են ճնշումները այն մարդկանց վրա եւ այն կազմակերպությունների վրա, ովքեր այս կամ այն առումով կապ ունեն Գագիկ Ծառուկյանի հետ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է միայն մի բան։ Մենք ապրում ենք դասական քաղաքական հետապնդման, ընդ որում հետապնդման այն մարդկանց, ովքեր այս կամ այն առումով իշխանությունների հետ համաձայն չեն։ Եվ Գագիկ Ծառուկյանի հետ կապված գործընթացները իրենք ունեն միայն այդ բնույթը։ Եթե ավելի խորքային նայենք, եկեք հիշենք ինչ էր կատարվում նախընտրական փուլում։ Այդ ինչ էր արել կամ ասել, հա, Գագիկ Ծառուկյանը, որ այսօր փորձում են անել այն, ինչ քաղաքական հետապնդում բառից էս կողմ ուրիշ որակավորում ոչ ոք չի կարա տա։ Ինչ հանրային համերաշխության համար են, հա, այս ամենը անում, որ կոչ էր անում հերիք ա իրար ատենք, հերիք ա իրար խժռենք։ Թե նրա համար, որ հայտարարում էր, ասում էր՝ ժողովուրդ ջան, իրավիճակ ա փոխվել, այսօր երկիրը կանգնած ա լրջագույն վտանգների առջև, դրա համար են, հա, այս ֆարսը անում։ Ինչի համար։ Պետք է շատ հստակ եւ պարզ ֆիքսել հետեւյալը։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ երկրում բացարձակապես գրեթե չի աշխատում ոչ սահմանադրություն, ոչ օրինականություն, ոչ մի բան ընդհանրապես։ Հետևությունները պետք է լինեն ամեն մեկինը եւ ամեն մեկը պետք է հասկանա, թե դեպի ուր ենք մենք շարժվում։ Յուրաքանչյուր դեպքում մեր գործը արդար է եւ հաշվի առնելով բոլոր հանգամանքները, մենք շատ լավ հասկանում ենք, որ այն ինչ այսօր կատարվում է Գագիկ Ծառուկյանի հետ, վաղը կարող է կատարվել Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու հետ։ Յուրաքանչյուր, եթե հանկարծ իշխանությունների դուռը չգա։ Հետևաբար, Գագիկ Ծառուկյանի ազատությունը դա ոչ միայն Գագիկ Ծառուկյան քաղաքական լիդերի կամ անձի խնդիրն է, դա բոլորիս խնդիրն է։ Եվ որքան շուտ մենք դա հասկանանք, այդքան ավելի շուտ կստացվի առհասարակ երկիրը հանել էս վիճակից։ Ազատություն! Ազատություն! Ազատություն!